Mane! Որտեղից սա քեզ? Ինչ? Այս խաղալիքը քեզ որտեղից? Աղջիկ ջան. Պարոն Մայր, դրանք թռնում են. Ո՞վ դրանք. Այն ջահելին, որ հետևում էին. Հա, հանկարծ հենց աղբորը տարիքի երեխեքի ես բաժանում։ Ինչ ես խոսում, արա։ Ես երեխեքի չեմ բաժանում։ Լսի Տիրան, դու կարող ես սրանից քո քուրիկին ես տալիս, բայց տեղյակ չես։ Կսատկացնեմ, արա։ Ես ուղակի բերել եի քեզ նվիրեի։ Նուր։ Հա, դուրդ գալիս ա։ Դե հա։ Դե վերցրու։ Ես հետ ես եկի Տիրան։ Չէ, լավ է, լավ տոյա։ Հա, օպերջան, դուրդ եկա ավտոս։ Կոննա։